մասնագիտությամբ ճարտարապետ եմ։ Հիմա աշխատում եմ իմ մասնագիտությամբ, շատ սիրում եմ, բայց հրաշակագործությունը միշտ եղել է իմ հոբին, շատ փոքր ժամանակվանից։ Մի պահ կար անգամ աշխատել եմ շատ կարճ ժամանակ որպես հրաշակագործ, եւ այդ ժամանակ հասկացա, որ չէ, ես պիտի նաեւ հրաշակագործությունը դարձնեմ երկրորդ մասնագիտություն։ Փոքրիկ բիզնես սկսելու միտքը եկավ մոտ 2 տարի առաջ, երբ ընկերոջս համար շոկոլադից ինչ-որ հետաքրքիր բան էի ուզում սարքեի ու տարբեր բաղադրատոմսեր փորձելուց հետո գտա մի կոնկրետ բան ու արդեն սկսեց շատ սիրվել։ Ասում են, ինչի՞ չես վաճառում, հաստատելի մարդ կլինի, որ ահա որ կսիրի։ Ու որոշեցինք մի կես տարի առաջ դիմել ռիսկի ու փոքրիկ բիզնես սկսել, սկսեցինք գործարկել մեր բրենդը։ Պատրաստում եմ քեյք փոփեր, բայց ավելի դասական ձևավորմամբ քեյք փոփեր, որոնք հնարավոր լինի նաև տանել, օրինակ հյուր տանել նվեր։ Ես օգտագործում եմ իմ մշակած համադրությունները համերի, օգտագործում եմ բարձր որակի շոկոլադ, օգտագործում եմ պրոֆեսիոնալ ներկեր, որոնք շոկոլադի որակի վրա չեն ազդում, համը չեն փոխում։ Գնալով հիմա ավելացնում եմ տարբեր համեր, ու շեշտը ուզում եմ դնել հենց իրենց ոչ միայն տեսքի վրա, այլ հենց համերի, այսինքն բոլորիս կողմից սիրված տորթերը ես փորձում եմ վերածել մի կծելու համար նախատեսված չափի ու հարմար, ավելի հասանելի, ավելի նուրբ թխվածքի։ Գործի մեջ իմ ամենասիրած պահը նոր համերի հետ խաղալն է, ինչ-որ էքսպերիմենտներ անելն է։ Շատ պետք է սիրես ինչ անում ես, որ ինչքան էլ դա դժվար լինի, միևնույնը կարողանաս հմտանալ։ Ես իրականում տեսնում եմ, որ այս ամեն ինչը կարող է դառնա ավելի մեծ բան, քան ուղղակի տնից արվող փոքր բիզնես։ Ես դեռ շատ փոքր ժամանակվանից տեսել եմ ինձ այս ոլորտում։ Ես ուզում եմ հետագայում ունենալ իմ հրաշակագործական խանութը, սրճարանը։ Պետք է չվախենալ ներդնելուց, ու ներդնել ես մնաց գումարի մասին չեմ ասում։ Ինչ որ միտքը առաջացել, պետք է մշակել այդ միտքը։ Այդ միտքը պետք է սկսել սենց գործարկել, ինքը ձնագնդիկի պես սենց հավաքվում է, ու գալիս այն կետին, որ ուղղակի պետք է սկսել անել։ Ամենայն հետաքրքիր արագ գունավոր պրոցեսը հենց վերջնական իր արդյունքին հասցնելն է։ Վերջնական պահը, որ վերջինը դնում ես տուփի մեջ, այն ամենահաճելի պահն է, որ գիտես, որ այդ տուփիկը հաջողվեց ու հիմա հանգիստ կարող ես ուղարկել հաջողորդին։ Իրականում մոտիվացիա կա ամենտեղ։ Հատակագծեր գծելու ընթացքում եկավ այդ մոտիվացիան, որ ես պետքա օրինակ կարամելային միջուկով կոնֆետներ սկսեմ սարքել։ Ամեն մեկը իր բնագավառում գտնում է իր հաճախորդին։